Yeterim kahve oluyor ona girdi. Sonra her tapa kahve çayın basa bir su falan meydanlık. Daha biz vatiz gördük. Եղանակը բացվեց ու այս լավ եղանակը իր հետ բերեց երիտասարդությունը։ Մեր համերաշխտանիքը այսօր համալրվեց ևս մեկ անդամով։ Մենք ասում եմ Աշոյին, ժամկետային զինծառայող, կապավոր, ինքը լորեցի։ Ո՞նց է։ Նորմալ, շնորհակալություն։ Արշավի, Արշալույս, ուղղակի դիմեմ Աշոյով, հա։ Աշո զարմանալի էր, որ քեզ բերեցին պայմանական եմ ասում այս ծերունների մոտ։ Չէ, սովորական արդեն դառել։ Քանի օրվա ընթացքում տարբեր ձևի մարդկանց տեսնելով, ստեղ նորմալ արդեն։ Որքան ժամանակ է ծառայում ես։ 10 ամիս։ Դժվարն ինչպես ասում են, անցել է արդեն։ Դժվարություն չեմ տեսել։ Իսկապես։ Իսկապես։ Գեցե Արշոն, ես ներկայացրեցի, որ դու լորեցի ես։ Արցախ աշխարհը լորի աշխարհին նման է, չէ՞։ Բնությունն ու նմանությունը կա։ Այս սարերը, լեռները, անտառները նման։ Կարոտել ես տավեցիներին։ Դա բարձր։ Երբևէ Արցակում գնացել ես։ Արցակում գնացել եմ 5 ամիս առաջ։ Քանի օրով։ 10։ Հիմա էլ կարծեմ պիտի որ Արցակուրտի ժամանակը լիներ, չէ՞։ Ամառը պիտի որ լինի։ Չէ, քիչ առաջ ասում էր որ ապրիլի 8-ին պիտի գնայի։ Դա արդեն լրացուց իր ոչ թե ժամանակը։ Քանի օրով պիտի մեկնեի։ 10 օր։ Այդ 10 օրյա Արցակուրտը խափանվեց, քանի որ պատերազմական գործողություններ սկսվեցին։ Այդ ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը ու հետագա ուղին որտեղ էր։ Լույս 2-ի գիշերը համատարական կետում էինք, մենք ապրել սպասարկել էինք, եկե, հետո սկսեց այդ կռիվը չիչան մեկ էլ ներքև։